Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում, այս շաբաթվա ամենաքննարկվող իրադարձություններից մեկը առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցն էր հանրայինի եթերում, որտեղ նա մանրամասներ ներկայացրեց ամենայն հայոց կաթողիկոսի և Հայաստանի ու Արցախի նախկին նախագահների հանդիպման որոշ մանրամասներ, նշելով, որ առաջարկել է հանդես գալ համատեղ հայտարարությամբ, որովա գլխավոր խնդիրն ենք համարում ազգային համախմբման կայացումը և իշխանության ընդդիմության միջև կառուցողական երկխոսության կայացումը այս թեմայի շուրջ կզրուցենք Անտարես Մեդիա Հոլդինգի ղեկավար, Անտարես Հոլդինգի ղեկավար Արմեն Մարտիրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Ինչպես է գնահատում նախորդային առաջին նախագահի հարցազրույցը և այնտեղ հնչած տարբեր մտքերը, ու մեր հիմնականում այն ուղված տեսակետը հնչում, որ այն նաև որոշակի ոչ միայն ընդդիմությանները, այլ նաև Նիկոլ Փաշինյանի ներուղարցն էր պարունակում։ Ես մի քիչ ավելի լայն կնայեմ, ես կարծում եմ, իհարկե առաջ հերթին մեզ քաղաքացիներիս, մեր բոլոր մեզնում կայացած կամ չկայացած բոլոր տիպի քաղաքական հոսանքների, կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների, բոլոր տիպի կազմակերպություններին էր ուղված, ամեն մի քաղաքացին էր ուղված, բայց շատ ավելի հետաքրքիր էր, իհարկե նախկին Սերսաքսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Արցախի նախագահների երկու կաթողիկոսին, ինչ-որ ձևով, որ երևի ողջունում էր, կամ նայել ասեց, որ ողջունում է նման քայլը կաթողիկոսին. Բայց հիմա պատկերացրեք, որ այդ ուղերձը կամ այդ ելույթը լսում է օրինակ Իլհամ Ալիևը, զսպիչ, ինչ-որ հատկանիշ կա դրա մեջ, թե չէ, իհարկե կա, այսինքն եթե Հայաստանը ոնց որ թե մի սենց ամրանում ա, մի բուրա դառնում, գոնե Հայաստանի առաջին նախագահ դրա մասին խոսում ա ու կարող ա հենց հիմա ինչ-որ մարդիկ այդ կոչը լսեն և համախմբվեն, Հայաստան դառնում է մի ուրիշ Հայաստան, այնպես ավելի ուժեղ։ Գուցե կարող ա ոտս կաղկցեմ հարցակվելու հարցում, տեսնենք ինչ ա լինում նոր։ Նույնը Էրդողանը, նույնը զույգ Էրդողան Ալիևը, ինչ ա մտածում ես պահին այդ պանից հետո, ելույթից հետո Իրանի նախագահը։ Միգուցե պետք ա ավելի ուժեղացնել իմ այդ խաղաղասիրական կամ չգիտեմ ուժի ցուցադրման, որ եթե դուք իմ ասած պայմանները խախտեք, ուրեմն ես ճիշտ ուղու վրա եմ, որովհետև Հայաստանի նախագահն էլ ա ոնց որ տենց ասում, ու ես այն քայլը, որ արեցի, որ զորքը տարա Հայաստանի ու Ադրբեջանի այդ սահմանի մոտ, երևի թե ճիշտ եմ արել, ու Հայաստանն էլ որ ախմբի էֆեկտը ավելի մեծ կլինի, Մակրոնը ինչ ա մտածում, որ այն ջանքերը, որ ես գործադրում եմ, պատկերացրու, եթե Հայաստանը նաև համախմբվի, ինչ էֆեկտ կտա, Բայդենը ինչ ա մտածում, ես Փելոսին գնաց ընդեղ, եթե Հայաստանը համախմբվում ա, բացի այն ինչ որ մենք անում ենք, ուրեմն մենք գուցե արժի ավելի շատ անենք, նույնը Ռուսաստանը, ես ոնց որ թե խաղից դուրս եմ մնում, իսկ Հայաստանը ոնց որ թե ուզում ա համախմբվի, եթե համախմբվում ա, ուրեմն կարող ես էլ, այդպիսի գործընթացներից դուրս չգա, մի հատ բան անեմ, քայլ անեմ, ի նպաստը դարձի։ Հիմա տեսեք, ու եթե մենք վերցնենք Մինսկի խումբ, չգիտեմ, ՄԱԿ, որևէ այլ տիպի կառույց, այս զրույցները, Եվրոպայի խորհուրդ, ժողովուրդ կարող ա այս հայերը համախմբեն, ու մենք էլ արժի որ մի բան դնենք, որովհետև եթե ուժեղանում է այդ պրոցեսը, ապա եկեք նպաստենք իսկապես ստացվի։ Այս աշխարհի տարբեր կենտրոններում ինչքան մտքեր կարային հղային, մենակ այդ մի ելույթից անկախ նրանից, թե ինչ շարունակություն կստանա։ Իսկ գուցե հենց շարունակությունն է կարևոր, որովհետև ելույթը մնում է ելույթ, իհարկե կարևոր, չէ, իհարկե, չէ, իհարկե կարևորը, բայց արդեն այս ելույթը, մենակ այս ելույթը, մենակ այս հարցազրույցը իր գործը դրական ունեցել է։ Անգամ տեսեք, եկեք նայենք, մեր զինվորը դիրքում նայում է այս ելույթը, ասում է, անընդհատ ինձ խանգարում էր այդ պառակտումը, որ Հայաստանում կար, երբ որ թշնամին հարձակվում ա ունդեղ իրար միս են կրծում, առաջին նախագահն ասեց, կարող ա համախմբվեն,
իսկ կարող է համախմբեն իմ դիրք, իմ մեջ կպնդանա։ Հիմա տեսեք, Մակրոնից սկսած, մեր զինվորով ավարտած, մեր զինվորով սկսած, չգիտեմ, Մակրոնով ավարտած, բոլոր տեղերում է դրական կտորը կարալինի, դրական, որ ամրապնդի, չես, խաղաղությանը ձգտող, ուժը մեծացնող, հենց հիմա, չգիտեմ, այդ ժամանակ Փաշինյանը Ֆրանսիայում էր, թե Նյու Յորքից էր գալիս, բայց որտեղ էլ որ լիներ, նրա հաջորդ հանդիպումը համոզված եմ ավելի պինդ դիրքերից է եղել, քան միջև այդ ելույթ ունենալը։ Այս մի կարևոր մեսինջեր ու հերց էր ամբողջ աշխարհին, ու հասկացողը կհասկանա, չհասկացողը տենց էլ չի հասկանա, լավ հասկացողը կօգտվի։ Ու սա շանս էր, որ թե իշխանությունը օգտվի սրանից, թե ընդդիմությունը օգտվի սրանից, թե ցանկացած քաղաքացի օգտվի սրանից, թե խրամատ փորող մի հատ օգնողների բրիգադ օգտվի դրանից, չգիտեմ, թե քաղաքական որևէ հոսանք, միջազգային կառույց եւ այլն, կամ որևէ պետություն։ Եվ տեսակետներ նաև հնչում ու կա այդ դիսկուրսը, որ առաջին Արցախյան պատերազմում Հայաստանը նաև հաղթեց, որովհետև Ադրբեջանում ներքաղաքական խմորումներ կան, հիշում ենք, ԼՉԲ-ի այդ հրաժարականի ամբողջ գործընթացները։ Ու հիմա մենք տեսնում ենք, որ այդ գործընթացները այսօր տեղի են ունենում Հայաստանում։ Ու թերևս նաև Լևոն Տեր-Պետրոսյանի այդ կոչը համախմբման դիտարկենք հենց այս համատեքստում։ Այդ մարդը այդ վիճակում եղել է, իմացել է, թե ինչ է նշանակում, երբ որ կոմեջկի հետևին ընդդիմություն ցույցեր է անում, ինչքան նեթուլացնում պետականության տարբեր ինստիտուտներ, այդ խժդժոցները պատերազմի ժամանակ, և իհարկե ինքը անձամբ օգտվել է այդ խժդժոցներից, որոնք որ կային Ադրբեջանում։ Ու պետք է իլյուզիաների ընգիրկը չընկնել, մենք հենց այդպիսի վիճակից անպայման որևէ թշնամի, որևէ հակառակորդ, անգամ ոչ հակառակորդ, պարտնյոր, բայց որ ավելի բարենպաստ դիրք ունենա, անպայման օգտվելու է, որովհետև պետությունները խիղճ չունեն, չեն կարող ունենալ, պետությունները հաշվարկ ունեն։ Իսկ այդ հաշվարկի մեջ, եթե հարևանդ մի քիչ թուլանում է, դու ուժեղանում ես, վաղը առավտրի տեղը։ Ու միանշանակ մեր այս հակասություններից, թուլություններից օգտվելու են բոլորը, թե մեր հարևանները, թե մեր բարեկամները, թե մեր թշնամիները, թե մեր հակառակորդները, ոնց ուզում եք, ինչ ուզում եք ասեք, մեր պինդ լինելուց հակառակը ոչ մեկը ոչ մանից չի օգտվի, մենք օգտվենք մաքսիմալ, ինչքան որ հնարավոր է, ինչքան որ բանա։ Ես արձագանքներն եմ տեսել։ Այ արձագանքներից է ուզում նաև խոսալ, ինչպես է գնահատում հենց արձագանքները։ Արձագանքներն եմ տեսել։ Գիտեք, կարծում եմ, որ այս մարդու լույսը լիքը ավելի պակաս լույս ունեցող, տեսեք, չեմ ասում խավարասերների մասին, ավելի պակաս լույս ունեցող մարդկանց տեղ ու դաթար չի տալիս։ Դուք անեիք այդ կոչը, դաշնակցություն, դու նույն կոչը նույն տեքստով անում ես, բայց ասում ես, ես Լևոնի հետ համաձայն չեմ, չգիտեմ, լիքը տարբեր քաղաքական ուժեր, լիքը տարբեր մարդիկ, ասում են, համախմբումը լավ բան է, բայց երբ որ դա տանում է բանի, ստորագրման փաստաթղթի, դա վատ է, այսինքն մենք ունենք շանս որևէ փաստաթուղթ չստորագրելու, եկեք վերցնենք, համեմատենք հիվանդության հետ, հիմա բժիշկ կա, ասում է, որ օպերացիան պետք է ցավոտ լինի, բայց ոչ թե ինքն է ցավացնող բժիշկ, այլ ուղղակի այդ օպերացիան ուրիշ ձև աշխարհում չի լինում, չի լինում, որ մարդը վթարի ենթարկվի ու վիրահատեն ու չցավա։ Հիմա մեր պետությունը վթարի է ենթարկվել, ով չգիտի դրա մասին, տղեք, ու այդ վիրահատությունը, որ չգիտեմ ինչ-որ ձևով մենք այս վիճակից դուրս գանք,
da ցավոտա լինելու։ Այ մեղադրանքներից հիմնական նաև դա է, այդ վթարի պատճառներից մեկը եղել նա բոլոր նախագահները։ Այդ ցավացնողը դե շատ լավ է, այսինքն մոտավորապես սենց է, մի նախագահ ծնել է այդ բալիկին, մյուս նախագահները դրել հերը անիծել են, ոնց են դե թող ոչ ծներ հերը չէին անիծի։ Մի նախագահ կառուցել է այս տունը, մյուս նախագահները դրել են տրուբա են գողացել այս տնի, ես չգիտեմ, լարեր են գողացել, այդ քարերն են պատերի մեջից հանետարը, ասում են, «Օ, դե այն առաջինը եթե չկառուցեր, սրանք էլ չէին կարա քանդել»։ Էս է սա դիսկուրս։ Էս հիմարության գիրք ընկած վիճակը։ Բայց գիտեք, ինչի է սենց, ինչի մարդը բանկ ա ղեկավարում կամ չգիտեմ, ինչ-որ ֆինանսական կառույց ա ղեկավարում, այս տխմարությունները ասում ա, չէ՞ որ ինքը իր գործունեության մեջ այլ ա։ Մեզ փոքրուց սովորացնում են, ճիշտ ա, այդ նենց չի, որ միշտ ա եղել, բայց 2000-ականներից սկսած այդ ցավոք սրտի եղել ա, որ, բայց եթե վերցնենք սենց խոշոր հայացքով նայենք, ապա կստացվի, որ նաև ուրիշ ժամանակներում է եղել այդ անընդհատ այդ հեքիաթի հավատալ, անընդհատ հրաշքին սպասել, անընդհատ ոչ թե դա աշխատանքով հասնել այս նպատակին, այլ սպասել հրաշքի, այլ սպասել հրաշքի, այլ սպասել հրաշքի։ 2000 թվականից առնվազն, երբ որ ամեկ պլյուսը փակվեց կամ վերափոխվեց կամ չգիտեմ, եթերազրկվեց, տենց ասում, Հայաստանում, չգիտեմ, գիտեք, այդ վիրտուալ իրականությունն ինչ է, այդ տեխնոլոգիան, հա, որ դու այդ հատուկ ակնոցներ կա, որտեղ որ դնում ես, նաև ձայն կա, ու քայլելով այս սենյակում, այդ պարկետի ճրճրոցը անգամ լսելով, բայց քանի որ աչքդ ուրիշ բան է տեսնում, ու ականջդ ուրիշ բան է լսում, դու սկսում ես չհասկանալ, դու էստեղ ես, թե մի ուրիշ միջավայրում ես, այն ինչ-որ աչքդ տեսնում ես, չգիտեմ, Մարսի վրա ես կամ ինչ-որ երկնաքերի վրայից ընկնում ես, այդ Հայաստանի մեդիան այնպես էր շեղել իրականությունը, որ մենք հայտնվել ենք վիրտուալ իրականության մեջ և մեզնից մի մասը անգամ այս աղետալի պատերազմից հետո էլի գտնվում է այդ վիրտուալ իրականության մեջ, ինքը չի ճանաչում Հայաստանը, ոնց որ թե հաց ա ուտում, պանիր ա ուտում, չգիտեմ, միս ա ուտում, ճաշ ա ուտում, բորշ ա ուտում, ես իմ ինչ անում, ես լրիվ ռացիոնալ ա, իր աշխատանքը նորմալ անում ա, ասում եմ, անգամ կարողանում ա բանկային տոկոս հաշվի, բայց հենց անցնում ա քաղաքական մտքին, քաղաքացիական, քաղաքացի պետություն հարաբերություններին, ընկալմանը, թե ինչ ա եղել Հայաստանում, ընկնում ես վիրտուալ իրականության մեջ, որից որ մի մասը իհարկե դուրս ա եկել, ոչ թե դուրս ա եկել, այլ հա իսկապես դուրս ա եկել, բայց չի ուզում ճանաչի, որ ինքը խաբված ա եղել, որ իր գլխում մեկ այլ պատկեր ա եղել, ու դրանք հիմնականում մոտավորապես 40 տարեկան մարդիկ են, նրանք ովքեր որ մտավոր աշխատանքով, ստեղծագործական աշխատանքով են զբաղված, բայց իրանք չեն ուզում, արդեն գլխի են ընկել, որ սխալվել են, բայց իրենց չեն սովորացրել, որ գիտես, սխալը ճանաչելը տղամարդկության լավագույն դրսևորումն է, ոչ թե սխալը կոծկելը, սխալը լղոզելը, ու առհասարակ ներեգություն խնդրելը դա ամենամեծ տղամարդկությունն է, իրենց չեն սովորացրել, ու այս մարդիկ չեն ուզում այդ վիճակից դուրս գան, դրա փոխարեն ինչ են անում, հնարավորինչափ հիմա պատկերացրեք այն Facebook-ին, որը ոչ մի բան է իր կյանքում, չգիտեմ, երեխեքը դժգոհ, կինը դժգոհ, ծնողները դժգոհ, բոլորը դժգոհ իրանից, իր ալարկոտությունից, իր չձգտելուց, իր դիվանագիտությունից, դիվան բարի բուն իմաստով, ու մեկ էլ հանկարծ Տեր Պետրոսյանի գրառման տակ, կամ չգիտեմ, մի ուրիշ հայտնի մարդու գրառման տակ, մի հատ կեղտոտ բան է գրում, ասես ոնց է տժում, ոնց ա ուրախան, ես իրա կյանքի այդչը ձևն ա դառնում, ես այն մոտարապես ես մարդու նկարագիրը կարելի ա ցես տարածել շատ-շատ իրենց մտավորական կարծով մարդկանց վրա, ու ցավը ստեղ ա,
Բայց իհարկե ասում եմ Տեր Պետրոսյանի այս քայլը, ինչ ասել Տեր Պետրոսյանի վերջում։ Ես ասացի ինչ նշանակություն ունի։ Բայց երկու բան ասել։ Ասել եկեք համակնվենք եւ կիսենք պատասխանատվությունը։ Ժողովուրդ, մի հատ ինձ ասեք, որին եք դեմ։ Պատասխանատվությունը կիսելուն թե համախմբմանը։ Որևէ բանի դեմ եք, բայց մի ուրիշ ասեք է, որ ա Լևոնի կոստյումի վրա չգիտեմ փոշի կար, կամ չգիտեմ 97 թվականին այսինչ մի կաշառակ էր, այսինչ ղալաթա արեց, ես իմ այն մյուսը, որ դուք անկախություն չբերեիք, այսպես չէր լինի։ Ժողովուրդ, ընդամենը այդ հարցին պատասխանեք, չէ՞ որ ես համախմբվել, չհամախմբվելը մի քանի ամիս հետո դառնալու է լինել ու չլինելու հարց։ Սա է խնդիրը։ Այդ նույն համախմբվելու ու պատասխանատվությունը կիսելու վերաբերյալ նաև կային այսպեսի մեկնաբանություններ, ըստ էս չափազանց օբյեկտիվ եւ ադեկվատ, որոնք ասում էին՝ լավ թե վատ, առաջին նախագահը իր լուծումն է առաջարկել։ Ու կոչ էին անում նաև մնացած քաղաքական ուժերին՝ առաջարկեք ձեր լուծումը, ձեր տեսլականը, սահմանեք ձեր կարմիր գծերը, որ հանրությունը հստակ պատկերացում ունենա, թե դուք ինչ եք անելու, որպեսզի վաղը չէ մյուս օր, երբ այդ վատագույն սցենարները իրականանան, դուք չգաք, չասեք, մենք ավելի լավը կանեինք։ Բայց դրան ոնց են պատասխանում։ Իհարկե շատ ռացիոնալ խոսքա, հնչել, եւ այդ մյուս մեկնաբանությունները ձեր ասած նույնպես ռացիոնալ են։ Տվեք ավելի լավ լուծում ունեք, տվեք։ Տվեք ավելի լավ առաջարկ ունեք, ասեք։ Բայց ռեալ առաջարկներ ասեք, մի ասեք այ, երբ որ 4-րդ թևը դուրս գա, 5-րդ գլուխը դուրս գա, ապա այնտեղ, չգիտեմ, այսքան էլ զինամթերք կստանանք բանից, Յուպիտերում ոնց որ թե ինչ որ ուժեր կան, այնտեղ ժողովուրդ, Հայաստանի Հանրապետությունը, ուղիղ նայեք մեր պատմությունը։ Եթե աշխարը ինչ որ ձևով, հիմա դա մեր պետության ղեկավարների հմտություններ, աշխարը այդ ժամանակ տենց էր ընկալում կամ տենց չէր ընկալում, երբ որ մեր, ես ասում եմ, ոչ թե Հայաստանը ոնց է նայում այդ հարցին, այլ աշխարը ոնց է նայում, Ադրբեջանի տարածքում մեզ աշխարը թույլ է տվել 20 քանի տարի մնալ, ինչի պիտի թույլ չտա, որ Ադրբեջանը մեր տարածքում մնա։ Ինչի եք կարծում, որ դա չի լինելու։ Ինչի եք կարծում, որ հա, ինքը կբողոքի, կասի, եթե մենք ոտքի կանգնենք, համախմբվենք, ոնց որ ուկրաինացիները անեն, կարող է մեզ օգնի աշխարհը։ Բայց եթե մենք պարակտվելու ենք, ինչի պետքա որևէ մեկը գա մեր կողքին կանգնի։ Խի։ Խի։ Եթե ինքը կուլ տվեց, աշխարհը կուլ տվեց, որ հայզին, որը կարար Ադրբեջանի այդ 5-6-7 շրջաններում լինի, Լեռնային Ղարաբաղից հատ, ապա խի պետք է թույլ չտա, որ ադրբեջանական զինվորը ստեղ լինի։ Կարա չէ դες բանը։ Այսինքն դա նշանակում արդեն շատ մոտ է վտանգը։ Այդ վտանգը արդեն վաղուց մեր հողի վրա է։ Այսինքն այդ նես չի, որ ինչ-որ վիրտուալ է, հեռու է։ Հա, նենց է ստացվել, Հակոբ ջան, որ այսօր դեռ քո տղուն չեն տարել, բայց այդ չի նշանակում, որ չեն տանելու, կամ ինքը չի գնալու, կամ այդ մահը քո տունը, քո դուրը չի ծեծելու։ Անընդհատ հույսը տեղել է, որ դա հարևանի երեխու հաշվին է լինելու այդ հարցը։ Հայ մտավորական է, սա պրոբլեմա, որ դու անընդհատ հույս ես ունեցել, որ դա քո երեխուն կուսափելու է, որ քո կողքով անցնելու ես արհավիրքը։ Այն մասշտաբների ասել ես, որ որևէ մարդ չկա, որի որևէ բարեկամ մոտիկ եւ այլն չլինի այնտեղ։ Այսինքն ինչի այդ ամպագորգոր բաները, ինչի անցյալի հայրենիք եւ ոչ թե այժմյան։ Եկեք այս ունեցածը պահենք, այն ձեր մնացած ֆանտազիաները հետո կիրագործենք, բայց այս եղածը պահենք, առանց այս եղածի ձեր ֆանտազիաները չի իրագործվի։
Հենց այս պահին, ինչ մենք զրուցում ենք, Ռոբերտ Քոչարյանը մամուլի ասուլիս է տալիս, և նա ասել է, որ սխալ է Ստեփանակերտի ու Բաքվի ուղիղ երկխոսությունը, դրան հարմարվել է Արցախի իշխանությունը, նաև ասել է, որ ՄԱԿ-ում Հայաստանի վարչապետի ելույթը խաղաղության դարաշրջանի հոգեհանգիստն էր. Որ վարչապետի, Հայաստանի վարչապետի Նիկոլ Փաշինյանի ելույթը ՄԱԿ-ում խաղաղության դարաշրջանի հոգեհանգիստն էր, և առհասարակ Ստեփանակերտի ու Բաքվի ուղիղ երկխոսությունը սխալ է, հենց այս պահին ասուլիսում Ռոբերտ Քոչարյանն է ասել. Ես չեմ կարա Ռոբերտ Քոչարյանին մեկնաբանեմ, բայց կարա օրինակ մեկնաբանեմ, թե ինչի ստացվեց այնպես, որ տենց մեծ մարդիկ, ոնց որ Ղարաբաղ կոմիտեի անդամներն էին, իսկ նորը հա սեպտեմբերի 21-ը անցել, մենք չգիտեմ, իհարկե չտոնեցինք, բայց գոնե այդ մարդկանց պետք է հիշել Բաբկեն Արարքցյան, Համբարձում Գալստյան, Սամվել Գևորգյան, Ալեքսան Հակոբյան, Սամսոն Ղազարյան, Մանուչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Մանուս Իրադեյան, ում չասեցի, Ռաֆայել Ղազարյան, Դավիթ Վարդանյան, ու ինչ որ մեկին չասեցի, 11 հոգի պիտի լինեն, ոնց որ ինչ որ մեկի բաց թողեցի. Մենք այս մարդկանց պիտի հիշենք, այս մարդիկ մեր պետության վերականգնողներն են, այս մարդիկ իրենց կյանքը դրել են այդ զոհասեղանին, անկախության, իհարկե այս մարդկանց պետք ավելացնել և են մնացած Ղարաբաղ կոմիտեի մյուս մասը, և Պարուր Հայրիկյանին, և Վարդան Հարությունյանին, և բոլոր են մարդկանց, ովքեր որ իրենց զրկելով, բանտում հայտնվելով մեր այս անկախության հույսի ճրակը կարողացել են պահել, այս մեր տուրքն է, որ պիտի տանք, տեսեք ես մի հոգո ազգանուն չասեցի ու հիմա տանջվում եմ, բայց Իգոր Մուրադյանին անպայման պետք է հիշել, ու ասում եմ լիքը ուրիշ մարդկանց, մենք ես մարդկանց առջև ունենք մեծ պատկ, բայց այդ չի նշանակում ոչ մի ձևով, որ եթե այդ մարդիկ այն ժամանակ եղել են կարևոր այս գործը իրան զուհաբերությունը արել են հանուն մեր անկախության, ապա դրանից հետո կամ դրանից առաջ իրանք սխալված չեն լինի, իհարկե կարան սխալվել, բայց իրանց արածը այնքան մեծ է, որ օրինակ Վազգեն Մանուկյանի երեկվա խոսքը կարելի է ուղղակի անտեսել, հանուն նրա, ինչ որ ինքը արել է ժամանակի, ու այս նույնպես համախմբության միավորման կոնտեքստումը, իրար կարողանանք ներել, ես չեմ մոռանա բոլոր են հարցակումները, որոնք եղել են ինձ վրա, չեմ մոռանա այն հետապնդումները, որ Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի տարիներին եղել են, են հարկային տերորը, են չգիտեմ, գաղտնալսումները և այլն, չեմ մոռանա այս իշխանության ուղիղ չինովնիկների բանը, հրահանգը, որ անտարեսի հետ պիտի գործ չունենաք և այլն, Փառք Աստծո այդ համատարած չի, երկու տեղով սահմանափակվում է, բայց ես չեմ մոռանա, բայց ես կարամ այս պահին այդ խնդիրները չբարձրացնեմ, քանի դեռ մեր իշխանությունն ու ընդդիմությունը կհամաձայնվեն իրար հետ խոսեն հանուն նրա, թե որ Հայաստանի այս ավարիայից հետո եղած վիրահատությունը հնարույն չափ քիչ խնդիրներ առաջացնի վաղվա Հայաստանի համար, բայց մենք չի լինում վիրահատություն,
în el sens met jachumit heto, este avarian. Te se duc mire atunci ce? Ief, hens mes neaf întâțas hete vom mai masulisi nu mat care ma aranznat num. Vire atunci u vire ata canțana parite să josu mai spahin Robert Kocera, nașume vor bășuș cu tune las me gete ca uruț ca impet că heratsnel, ief hens ai sama textul mișcana po cu tune imperativ pahanje, mecțen ca obujel. Բուժվել այն միջավայրում, որը մեզ հիվանդացրել է, նաև նշել է, որ բարդ որոշումների համար կոնսոլիդացիա պետք չի, այլ պետք է դեկոնսոլիդացիա, եւ որ կապիտուլյացիայի համար չի կարելի կոնսոլիդացվել։ Սա փաստացի պատասխան է հենց Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցին։ Այս մարդիկ չեն հասկանում, որ այդ կապիտուլյացիան եղել բրծել է։ Այսինքն մենք դա ստորագրել ենք 2020-ի նոյեմբերի 9-ին, ես մնացած ուղղակի այդ բանն է, դզել փչելու հարցն է, հիմա մի քիչ ես կոմ կկտրեն, թե մի քիչ են կոմ, մի քիչ շատ գանգրենայից կտանեն, թե մի քիչ քիչ, թեվի որ մասը կարա փրկվի, որ մասը չէ, եթե այդ կոնսոլիդացիան չլինի, կտանեն, կանթամահատեն, ամեն ինչ կտանեն, կանեն ու անգամ կարող մարմնից բան չմնա։ Եթե այս կոնսոլիդացիան լինի, ապա բայց որպեսի չասես այդ պարոնին, պարոն օրուցքը դու ես, մեծ էլի հանուն նրա, որ եթե շանս կա միավորվել, ապա պիտի այդ բարերը չասել։ Նա ասել է, որ նաև հնչում է թեզ, թե միավորվենք իշխանության շուրջ, սա ինձ համար անհասկանալի է, մեր խնդիրը Հայաստանի, թե Հայաստանի պրոբլեմը փրկելն, այսպեսի հարցադրում է արել պարոն Քոչադրյան։ Հայաստանի պրոբլեմ ասելով, հասկանալով ներկայիս իշխանությունը։ Աշխարը Հայաստանը ընկալում է Հայաստանի իշխանությունների միջոցով։ Հայաստանի անունից խոսում են Հայաստանի իշխանությունները։ Երբ որ Հայաստանին ուզում են բան ասեն, չեն գալիս ասում ինձ, կամ չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանին կամ նոր Ռոբերտ Քոչարյանին, դա գալիս են ասում են Հայաստանի այդ պահի իշխանավորներին։ Ու այդ կոմունիկացիան սենց թե նենց այդ մարդիկ են իրականացնում։ Ուզում ենք մենք դա, չենք ուզում, քանի դեռ մենք չենք ստեղծել նենց վիճակ, որ այս մարդիկ հեռանան իշխանությունից, ապա իրանք են այս կոմունիկատորները, ու այսօր ցանկացած դանակ խրել իրանց մեջքին, դա նշանակում է Հայաստանը կոմունիկացիաները թուլացնել։ Հայաստանում, օրինակ, կապը զինվորիտ և արտգործնախարարիտ միջև այդ կապը թուլացնել, կտրել, վնասել, իսկ դա քո անվտանգության վրա ազդում է սենց թենց, որովհետև դու չես կարող վերցնես առանձին զինվորներով, մենք ինչքան էլ տանը փափուկ դիվանին նստած տենց մտածենք, բայց հենց այս պահին խրամատում զինվոր կա, և շատ կարևոր է, որ այդ կապը միջնորդավորված քո արտգործնախարարի հետ աշխատի, որ աշխատի քո դիվանագետը, ոչ թե քո զինվորը։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Որ դիվանագետը հարցելուցի ու ոչ թե քո զինվորը։ Եկեք ես բանն էլ ասեմ, էլ է։ Իսկ ի՞նչն է տարբերությունը, որ դիվանագետը խոսում է կամ բանակներն են իրար հետ խոսում, դրա տարբերությունը ո՞րն է։ Եթե սենց թենես դիվանագետները հստակ գիտեն այս ճակատամարտի կամ չգիտեմ պատերազմի ելքը, այնքան լավ գիտեն, թե իրանց բանակի վիճակը, թե թշնամու բանակի վիճակը, այն որ գիտեն, այնա կխուսափեն, չեն գնա պատերազմի։ Այն միանգամից այն ինչ որ պիտի լինի, կարձանագրեն, կստորագրեն, մարդկանց կյանքը կփրկվի, բայց մեկ ասես տենց ելքը նույնն էր լինելու։ Այսինքն երբ է, որ պատերազմ է լինում, երբ որ քո դիվանագետը, երբ որ քո բանակցողը սխալ ինֆորմացիա ունի քո բանակի մասին, և սխալ ինֆորմացիա ունի թշնամուդ բանակի մասին, և այդ կապը խախտվածը ճշմարտության հետ առնչություն չունի նրա մտածածը,
Մենակ այդ դեպքում է, որ դիվանագետները մի բան են խոսում պատերազմներին կամ չգիտեմ ճակատամարտերի ընթացքում, մեկ այլ բան է ստացվում. Եթե քո բանակցողը ռեալ վիճակը գիտի և քո բանակի և թշնամու բանակի, նա ռեալ բանակցողը։ Ուրեմն, իսկ ինչ է ասում պարոն Քոչարյանը, երբ որ ասում է եկեք Հայաստանի պրոբլեմա, այսինքն եթե իշխանությունն Հայաստանի պրոբլեմա անենք, ապա որ այս պատերազմական վիճակում մենք այս կոմունիկացիաները բանակ դիվանագետ թուլացնենք, թե ինչի դա կբերի Երևի Քոչարյանի երազանքը։ Նա նշում է, որ պետք է դեկոնսոլիդացվել բանորոշումների համար, կոնսոլիդացնել պետք է, անկախ նրանից, ինչքան արագ վրազեց, որ շուտ պատասխանի Տեր Պետրոսյանին, այսօր Հայաստանը կարա տեսնի, մեկը Քոչարյանում, եկեք իրար հետ միավորվենք, Հայաստանը փրկենք, այն մի ասում է, եկեք պառակտվենք ու իշխանափոխություն անենք. Ուռուցքը հեռացնենք. Ուռուցքը հեռացնենք. Չգիտեմ, անգամ եթե մենք հեքիաթների մեջ ենք, բոլոր հեքիաթներում համախմբվելը շնորհ, պառակտվելը անշնորհքություն. Անգամ եթե մենք հեքիաթների մեջ ենք, չեմ ասում իրական կյանքում, միշտ սինթեզը ավելի գնահատվել է, քան տրոհումը, ու բաներ կան, որ այդ սինթեզը էապես ավելի դժվար պայմաններում է լինում, բայց որ սինթեզը շատ ավելի մեծ էներգիա է պահանջում ու շատ ավելի մեծ էներգիա է տալիս, սա նույնպես ֆիզիկայից հայտնի է, իհարկե չգիտեմ Քոչարյանը ինչքանով է շփվել երբևիցե ֆիզիկայի կամ ֆիզիկական երևույթների հետ, ֆիզիկայի երևույթների հետ, որ հասկանա, թե ինչ կատեգորիա է սինթեզը և ինչ կատեգորիա է տրոհումը։ Բայց ինքա, եթե այս բառերը ասել է, ապա նա տրոհման կողմնակիցն է, թող Հայաստանցին գնահատի, ամենակարևոր կետին հասանք, պարոն Մարտիրոսյան, թե որ այս հայտարարությունների, նախկին նախագահների կոչերի քաղաքական սպառողը հանրությունն է, հասարակությունն է, և հասարակությունը կորոշի գնահատական տալ, կոնսոլիդացվել, թե չկոնսոլիդացվել, դեկոնսոլիդացվել այս ամենի շուրջ, ըստ ձեզ ինչ գործընթացներ են այսօր տեղի ունենում Հայաստանի հասարակության ներսում, և ինչպիսի արձագանք այս կունենա նաև հենց գործողությունների առումով, ինչի վրա է հենվում, խարսխվում Ռոբերտ Քոչարյանը դեկոնսոլիդացիայի կոչեր անելով։ Ցավոք, այս են վիճակն է, որ ունի երկու տիպի արտահայտչաձև, հոսանքը կա, հոսանքը չկա, լույսը կա, լույսը չկա, լույսը վառում, լույսը չի վառում։ Հիմա, երբ որ Հայաստանցին դեմ է խոսում այդ լույսը վառելուն, ինքը անմիջապես ընտրում է մութը, չլինելը Հայաստանի։ Կամ եթե ինքը ասում է, համաձայն եմ, թող լույսը վառվի, բայց, որևէ բայց, ինքը միանգամից կողմ է խոսում այդ լույսը չլինելուն, մթին, այսինքն Հայաստանի չլինելու։ Բոլոր են մարդիկ, ովքեր որ հասկանում են, որ ինչքան քիչ տարածություն ունենք մենք մինչև այդ անդունդը, որը կոչվում է չլինել, նրանք պետք է ուժ գործադրեն, ջիղ դնեն, որպեսզի շատ ավելի ուշադիր լինեն ամեն օրվա իրանց գործունեության մեջ, որպեսզի այդ եզրից հետ քաշեն Հայաստանը, որպեսզի Հայաստան լինի, քանի որ ինչպես ասեցի, արդեն լինել չլինելու խնդիրն է։ Հիմա մեկ ասել է եկեք Հայաստանը լինի, այն մյուսը ասում է եկեք ուռուցքը հեռացնենք, հա էլի ուռուցքը հեռացրու, բայց եթե այդ ուռուցքը հեռացնելու
ընթացքում Հայաստանը չի լինելու։ Գիտեք, ինչն է ամենահետաքրքիրը, որ նաև իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյան այս պահին և հենց սեպտեմբերի 13-ից սկսած գտնվում էր բոլոր սահմանամերձ գյուղերում, Թեշկետերում, հարցազրույցների շարք էր անում սովորական սահմանապահ բնակիչների, մշակի հետ, գյուղացու հետ, և երբ նայում ես այդ հարցազրույցները կամ նաև հենց Ժիրայրի անձնական տպավորությունները, նա նշում էր, որ անհասկանալի պատճառներով հենց այդ մարդիկ շատ ավելի քաղաքականապես հասուն են, շատ ավելի ռացիոնալ են, շատ ավելի հստակ պատկերացում են ինչ է կատարվում Հայաստանի ներքաղաքական դաշտում, քան շատ քաղաքագետներ, նշում են, որ այո, դժգոհ են իշխանություններից, հստակ իրենց խնդիրներ ունեն, մատնանշում են խնդիրներ, բայց նաև հստակ հասկանում են Հայաստանի այս ներքաղաքական իրավիճակը։ Ինչն է պատճառը, որ այնտեղ սահմանապահ գյուղում թվում է, թե միջնակարգ կրթությամբ գյուղացին շատ ավելի ռեալ է գնահատում իրավիճակ, վտանգներ առկախված, քան Երևանում, մայրաքաղաքում տարբեր սոցիալական շերտերի խավերի ներկայացուցիչներ, որոնք բարձրագույն կրթություններ ունեն։ Ես կարծում եմ, սահմանում կանգնած մարդը, գյուղում աշխատող մարդը շատ ավելի քիչ ժամանակ ունի այդ վիրտուալ իրականությունում լինել, ունա իրական իրականություն, նա ռեալ տեսնում է ճշնամուն, նա ռեալ տեսնում է աշխատանքը, հողը, հարաբերությունները եւ այլն։ Իսկ ես փափուկ դիվանից է գալիս այդ դիվանագիտությունը, դա կամ Երևանում է լինում, կամ Հայաստանից դուրս, որովհետեւ այդտեղ, երբ որ դու կորցնում ես վտանգի զգացողությունը, երբ որ դու գիտես, որ դու, չգիտեմ, Կալիֆոռնիայում ես կամ Նովոսիբիրսկում ես, ասում ես, ու, սենց անենք, ես իմ թուրքի դրոշը վառենք, ես ինչ սենց անենք, ես գնանք սաղին ավիրենք, ես ինչ սենց անենք, են ինչ սենց անենք, քո երեխան փափուկ կող տանկողքը կամ չգիտեմ ես ինչ տեղում կանգնած է, ուսանողը կամ ես իմ որտեղ է, ու վտանգ չկա, որ դու երեխուդ կյանք կորցնես, դրա համար դες լափարոշ-լափարոշ դուրս ես տալիս։ Իսկ Հայաստանցին ինքը ամեն օր առնչում է իր երեխան, վաղուց են դիրքում կանգնած, ու ինքը վտանգի տակ դնելու իրավունք չունի իր երեխու կյանքը, արդեն վտանգի տակ է, ինքը գիտի ինչ է նշանակում պետություն, ինքը երբեք չի օգտագործում մտքում հայրենասիրություն բառը, դա արտահայտվում է հայրենիքը պահելով, ինքը առավոտը, երբ որ դուրս է գալիս տանից, ասում է, բարև Վազգեն, ու այդ բարևը նենց ասում, որ Վազգենը ոնց որ թե երեկ գլուխը կախ էր բան գալիս, երևի ուզբեր արտագաղթեր, արի միատ նեզ լավ կուշտ բարև եմ ժպիտով, որ մի գուցե փոշմանի չգնա, սենց է հայրենիքը պահվում, քո սեփական մարմնի ջերմությամբ պիտի տակացնես, չիննում լոլոներով, բարերով, պորոտախոսությամբ, հեքիաթներով, մենք պետք է այս ամեն ինչից դուրս գանք, մենք պետք է հստակ հասկանանք, որ այս լոլոները մեր կյանքը տարել են, այս լոլոները մեր պետությունը վնաս են հասցրել մեր պետությանը, ու ո՞մա ձեռ տալիս, որ խաղաղություն չլինի պատերազմի իշխանությանը, ինչու, որովհետև պատերազմով այդ իշխանությունը պատերազմից օգտվում էր, մենք գիտենք, որ պատերազմական այս բոլոր շրջաններում են այդ մարդիկ դիզել իրենց հարստությունները, պատերազմը նրանց ձեռնտու է, մեզ, ովքեր որ բան ունեն կորցնելու, ու այդ բանը կոչվում է Հայաստան, մեզ ձեռնտու չի, մենք ուզում ենք, որ Հայաստանը հնարավորինչափ քիչ ցավերով, քիչ կտրվածքներով այս վիճակից դուրս գա ու միշտ լինի, քանի որ հարցը լինել չլինելու մեջ է։ Իսկապես որ նժարը հարցը լինել չլինելու մեջ է, թե չլինել արդեն, կամ ասում ես լինել ու ընտրում ես համախմբությունը, կամ ավտոմատ ընտրել ես չլինելը, կամ ես լույսը միացնում ես, եթե չես միացնում, ուրեմն ավտոմատ չես միացնում, դու մտի կողմից ես, դու Հայաստանի մութն ես բերում։ Մենք համաձայն ենք, որ չմիացնեն, բայց գոնը այսպես ասած պարսատիկով չխփեն, չջարդեն այդ լույսերը, էլի լավ տարբերակ է, գոնը այդ
Չեզոքությունը, չնայած չեզոքության արդեն շքեղություններ մենք այլևս չունենք։